Ինչպես գրասենյակի կամ բնակարանի տարածքը դարձնել խելացի եւ էներգաարդյունավետ, ավտոմատ կերպով կառավարել անջատիչները, նույնիսկ դռներն ու պատուհանները։ Խաչիկ Բադեյանն իր թիմով իրենց առջև հենց այդ խնդիրն են դրել։ Մեր գազམ་կերպությունում երբեմն խնդիր է լինում քանակությամբ բաց լուսամուտներ ունենալը եւ դրա մասին չիմանալը։ Առավոտյան գալիս ենք ու օֆիսը կամ շատ տաք է կամ շատ ցուրտ է, ու այդ ընթացքում մեր տաքացման կամ սառեցման համակարգը ահռելի մեծ աշխատանք է արել։ Խնդիրը պետք է լուծեն հաշված ժամերի ընթացքում, մեկնարկել է Synergy Hackathon 2022 նորարար գաղափարների եւ ծրագրավորման մրցույթը։ Ավելի քան 130 մասնակից 15 թիմ ընդամենը 24 ժամում կմշակեն եւ ժյուրիին կներկայացնեն իրենց գաղափարները։ Բավականին թեժ է պայքարը, որտեղ մենք ունենք շատ հետաքրքիր գաղափարներ, նաեւ մեզ են միացել մեր Արցախի, Գյումրու, Վանաձորի մասնաճյուղի ներկայացուցիչները։ Խելացի տնից միջև ընկերության մասնաճյուղերի ինտերակտիվ քարտեզ նոր ձևավորված այս թիմում ամիսների աշխատանք պահանջող ծրագիրը եւս կիրականացնեն հաշված ժամերի ընթացքում։ Փորձելու ենք այսօր ստանանք ինտերակտիվ map, որը ներկայացնելու է թե որ երկրում մենք ինչ հաջողություն ունենք։ Հնարամիտ ու նորարար լուծումներ առաջարկող ծրագրավորողները Hackathon-ի շրջանակում իրենց գաղափարներ իրագործելու հնարավորություն են ստացել, ասում է ընկերության տեխնոլոգիական տնօրենը։ Փորձ ցուցադրել է, որ 24 ժամում արդեն կարողանում ենք մեկ իրականացնել մի հատ գաղափար, որը սորական պայմաններում իրան կարող անեն մեկ ամսում։ Ամենակարևորը ձգտումն է, ամեն մի թիվ պետքա հավատա, որ ինքը հաղթելու է։ Արդեն 5-րդ անգամ անցկացվող Hackathon-ի արդյունքները կամփոփվեն 2 օրից։ Լավագույնները կարժանանան մրցանակի, մի մասի գաղափարներն էլ հնարավոր է կյանքի կոչվեն և դառնան մեր առօրյայի մի մասը։ Բրյուլ Մկրտչյան, Էդգար Դավթյան, Լուրեր։